հայաստան մեջ, որ Արցախի այսօր որոշակի իշխանությունները իդեմս նաև Ռուբեն Վարդանյանի համակարգում են այնտեղ իրողությունները, անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը ազատվեց զբաղեցրած պաշտոնից, սա ինչի դրսևորում է, շատերը պնդում են, եթե կար մեկը, որ գոնե բանակցում են կամ որևէ կերպ կարող են որոշակի անվտանգային պայմաններ ստեղծել, դա հենց Վիտալի Բալասանյանն էր, եւ իրենց այս իշխանությունը հաջողվեց Արցախում հասնել նաեւ նրա հեռացմանը։ Ճիշտ ասած, ես սկի չգիտեմ, հիմա արդեն Արցախում պաշտոնը որն է, այդ պաշտոնատարները ինչ ֆունկցիա են անում, Վիտալի Բալասանյանը ինչ էր անում, ինչ չէր անում, այս նորը մտում ինչ պիտի անի, այսինքն ինչ է նշանակում Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար ընդհանրապես այս պայմաններում։ Այսինքն անվտանգության խորհրդի քարտուղարը պիտի լույսը բացվի, մտածի Արցախի անվտանգության մասին, գիշերը քնելուց դրա մասին մի քիչ մտածի, քնի։ Հասկանալի է, բայց գիտեք, չէ՞ այս իշխանությունը ինչ վերաբերմունք ուներ հենց նույն Վիտալի Բալասանյանին, կամ առաջինն էր, որ խոսեց վերելակային դիվանագիտությունից, ինչին հաջորդեց սարսափելի պատերազմը։ Այո, դա տեղի ունեցել է։ Հիմա ասեք պարզ, որ Վիտալի Բալասանյանը իրենց համար, չգիտեմ, հիմա Վիտալի Բալասանյանը Արայիկ Հարությունյանի հետ եղել է նախագահի թեկնածու, ասենք իրենք 2020 թվի ընտրություններին միայն մրցակիցներ են եղել։ Այս նշանակված մարդը Արայիկ Հարությունյանը ավելի հասկանալի մարդ է։ Միշտ պաշտպանության բանակի զինվորական է եղել, այսինքն միշտ եղել է ենթակա գործող իշխանություններին, պատերազմի ընթացքում Արայիկ Հարությունյանի կողմից ստացել Արցախի հերոսի կոչում, հետո նշանակվել է Մարտուն ու վարչական շրջանի ղեկավար, հետո ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Արցախում, այսինքն պարզապես որ ավելի հասկանալի, վերահսկելի, ավելի վերահսկելի մարդա, քան կարա լինի ընդհանրին Վիտալի Բալասյանը, չնայած որ ասեմ ես Վիտալի Բալասյանը ասես Արցախի անվտանգության խնդիրները լուծել էր, մնացել էր, հանեցի տենց էլ չի, ասենք ես իրավիճակը նաև եղել է Վիտալի Բալասյանի պաշտոնավարման շրջանում, չէ՞ ես փոփոխությունները եւ այլն, որը պաստորեն ինքը չգիտեմ, կարողա ցանկացել է, չի կարողացել, այնուամենայնիվ չի կարողացել շատ խնդիրներ, ինքն էլ չի կարողացել լուծել, բայց ես մեկը ակնհայտ առավել հասկանալի վերահսկիչ Արայիկ Հարությունյանը, Արայիկ Հարությունյանը դա Նիկոլ Փաշինյանի այդպես ուրիշ մի քիչ տեսակն է, ընդեղ հա ընդեղ կցած, ինչ են այն նախագահ, ինչ են նախահանա, ես նրան հանդիպան ժամանակ ասել եմ, Արցախի նախագահը դա տիկնիկային թատրոնի դեր չի, Արցախի նախագահը սահմանադրական կարգավիճակը, որի սահմանադրական պարտականությունը ապահովել Արցախի հանրապետության անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը, հիմա եթե ինքը այդ ֆունկցիան չի կարող կատարի, ի՞նչ նախագահ, ես հիմա ցքի չեմ էլ հասկանում, ասեմ Արցախում նախագահ, պետնախարար, անվտանգության խորհրդի քարտուղար, պաշտպանության բանակի երամանատար, ոստիկանապետ, դրանք ինչի համար են, ինչ են անում, ինչ ֆունկցիա են լուծում, եթե իրենց հիմնական խնդիրը չեն կարող ապահովել։ Որովհետև ինչպես նախորդ ռեպլիկայի կարգով ձեզ ասացի, նույն Ռուբեն Վարդանյանը խուսափում է անվանական խոսել։ Եվ հիմա էլ տեսակ, որ 3-րդ առաջինները մեղադրեց այդ ապրանքների վաճարքի մեջ, չի իրեն շխայտ առնում։ Չեմ հասկանում ինչա, հիմա ասում եմ, այն ինչ որ հիմա Արցախում ընդհանուր առմամբ կատարվում է, ինձ համար ոչ միայն հիմա, այլ ես երկար ժամանակա ինձ համար անհասկանալի է, նաև Արցախի մեր մայրենակիցների վերաբերմունքն անհասկանալի։ Ես դեռ մայիս ամսին ասում էի, ավել եկավ հասավ սեպտեմբերին, երբ որ արդեն օգոստոս Բերձորը պիտի հանձնվել ադրբեջանցին, ես ստեղից էլ եմ ասել, կոչով դիմել եմ Արցախի բնակիչների, մեր հայրենակիցների, ասել եմ, որը մեքենա ունի, նստեք ձեր մեքենան, գնացեք Բերձորում, ինչքան դատարկ տուն կա, ցելաֆոնը խփեք լուսամուտներին, լույսը վառեք, նստեք այդ տները, դուրս մեկեք։ Սրանք վերցրեցին Արայիկ Հարությունյանով, Նիկոլ Փաշինյանով, այն ինչ էր, մինիստրը Խանոմյանն էր, ինչ էր, գնացին այդ բնակավայրերը, դատարկեցին, ժողովրդի տեղ հանեցին, սարքեցին, ներքի տեղ հանված փախստական, Մելիքան Ալիևի ծննդյանօր Աղավնոր Հասին ադրբեջանցի, բայց ասում են, եթե Բերձորից դուրս եկաք, Ստեփանակերտից էլ եք դուրս գալու, հիմա նույն իրավիճակ, ասենք անհասկանալի, ասենք ինչ են, հիմա Արցախի իշխանությունները ինչ են, լավ ասենք
համակարգում են, չգիտեմ, դիզվարելիքի բաշխումը, բենզինի բաշխումը, եղած չեղած սննդամթերքի բաշխումը եւ այսպես հասկացանք, դա նվազագույն քաղ պաշտպանության խնդիրները պատերազմի Արցախում պատերազմը շրջապակումը բլոկադա։ Դա պատերազմական ներազդեցության միջոց է։ Համատարած մարդկանց բնաջնջման նպատակով։ Ու ի՞նչ պիտի անի որևէ մեկը, որ իշխանություն ունի։ Դրանց իշխանության մարմինների ֆունկցիաները օրենքներում, կանոնադրություններում գրած է։ Ով ի՞նչ պիտի անի։ Պիտի հաստատեք ժողովրդի պաշտպանության կազմակերպման։ Իսկ դրանք ինչի՞ չեն անում, որովհետև գիտեն անհրաժեշտության դեպքում Հայաստանից որևէ աջակցություն չեն ստանալու։ Բայց եթե չեն ստանալու, ուղղեցով պիտի դիմեն Հայաստանի բնակիչներին, ասեք ոտքի կաննեք, հələ գնացեք Հայաստանում իշխանություններին փոխեք, որպեսզի մենք Հայաստանից աջակցություն ունենանք, մենք էլ ասենք ինքնապաշտպանության կարողանանք ապրել, թե չէ սա բնաջնջելով գալիս է։ Արցախը հանձնել է ադրբեջանցիներին, պարզ է, չէ՞, ասենք Սյունիքում հիմա կարողանա նոր տարի են անում։ Հələ ոնց կարելի է մարտեսքան զգոնությունը կորցնի։ Վայրը զորում մարդիկ ընդենց հանգիստ կյանքով ապրում են, հա։ Բայց դեռ դուք չեք լսում ինչ է խոսում։ Լավ, ասենք Նիկոլ Փաշինյանի հիմարությունները լսում եք։ Բայց չեք լսում այն կողմից ինչեր են անում։ Ասենք հիմա այս պահին սկսում է Ադրբեջանը թուրքական նոր զորավարություն արդեն Թուրքիայի տարածքում։ Ադրբեջանի տարածքում արել է, հիմա էլ Թուրքիայի տարածքում են անում։ Այդ կռիվ-կռիվ են խաղում ձեր քարտիկով։ Դե պարապել մնացես զբաղվում են։ Բայց չեք հասկանում ինչ է սպասվում մեզ։ Բայց չեք հասկանում, որ այս աղետը մեր մոտ լինում է միայն այս մարդու պաշտոնավարման շրջանում։ Մինչև սրա իշխանության գալը, սենց խնդիրներ եղել է, չի եղել։ Բայց երբ որ նոյեմբերի 20-ից հետո, ասի 10-ից հետո ասում եք սրան պետք է իշխանությունից վռնդել, մեկ օրը աղետը ինչքան եմ ես դա ասել։ Հազարավոր ուրիշ մարդիկ ինչքան են դա ասել։ Ումեն քաղաքականն է, նախկիններն են, հները կգան, այսպես հիմար բաներ խոսալով, աղետ է, ամեն մի օր աղետ է, այս մարդը մեզ տանում է վերջնական կործանման, ոնց ասի, դիտել ասում, ասում ես թուրք եմ, դրանից վատ չեմ զգում, լավ ասենք թուրք չի, հայը, բայց ակնհայտ է չէ, որ նրա աշխատանքը, նրա գործնեությունը օրը սպասարկում ադրբեջանը թուրքական շահերը, ամեն օրը, իսկ ադրբեջանը թուրքական շահերը կառուցված են հայ ժողովրդի ֆիզիկական բնաջնջման վրա։ Դրա հաշվում միայն այդ դեպքում են այդ մարդիկ պատկերացնում իրենց շահերի իրականացումը։ Դրանք ոչ խաղաղության են պատրաստ, ոչ բարեկամության են պատրաստ, ոչ համագործակցության են պատրաստ, ուզում են բնաջնջեն։ Բայց խաղաղության գնացող մարդը 120,000 մարդու երեխուն կպահի ցրտի պայմաններում, սովար վիճակում, ու դու ասպես մենք դրանց հետ հիմա խաղաղություն ենք նախապատրաստում։ Բայց այն էլ ի՞նչ խաղաղություն։ Կարող է պայմանագիրն եք ընկնենք, բայց խաղաղություն չէ, ձեռը առնում մարդկանց։ Սա աղետի լուսման մի ձև գոյություն ունի։ Պետք է վերցնել ու շպրտել մի կողմ սրան։